Օրվա հետ կապված նախ ձեր ուղերձը։ Գիտեք, ուղերձը ես կապեմ միգուցե վերջի այս մի քանի տարվա հետ։ Փաստորեն կրել ենք ծանր պարտություն պատերազմի ժամանակ, եւ այս իշխանությունը այդ պարտությունը ասենց անընդհատ շարունակաբար մի պրոցեսի է վերածել։ Անընդհատ շարունակաբար։ Ավելի քան 4 տարի մենք մտնում ենք, մենք գտնվում ենք այդ շրջանում։ Անընդհատ ինչ որ բան զիջել, բան տալ, բան զիջել, բան տալ, բանից հրաժարվել, ուղղակի մաշեցնող մի երևույթ է մեր ժողովրդի համար։ Իսկապես շատ ծանր եւ մաշեցնող։ Եւ միգուցե նաեւ այս ֆոնի վրա ցեղասպանության ուրացումը շատ ավելի ծանր ընկալում է ստանում շատ շատերի մոտ։ Պարոն Քոչարյան, երեկ Արթուր Հովհաննիսյան ազգային ժողովում ճեպասուլիսների ժամանակ ցեղասպանությանն եմ անդրադառնում։ Ասեց, մոտիկ չգաք ցեղասպանության թեմային ու չփորձեք դիվիդենտներ շահել։ Մեր արձագանքը, այսինքն իրենց արձագանքը շատ խիստ է լինելու։ Ինչու համար չգաք, այո։ Ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը օրակարգից դուրս բերելու, ինչպես նաև սակարկման համար։ Լուրջ, ես պիտի այդ հիմարությունը պարզաբանեմ։ Կարծում եմ, Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգի մեջ մտցնող հենց ես եմ եղել եւ իմ ժամանակաշրջանում ամենից մեծ քանակով երկրներն են ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Եվ երբ որ, գիտեք, մարդիկ, որոնք ուղղակի մատի մատին չեն դրել այս հարցերի համար, հիմար-հիմար դուրս են տալիս, պատրաստ չեմ մեկնաբանելու։ Նախագահ Նիկոլ Փաշինյանը դատապարտել է հրաժարումի մասին այսօր ակնարկներ են արվում բաց եւ փակ, կստացվի իշխանությունների մոտ նաեւ այս կարմիր գիծը անցնել։ Ընդհանրապես եւ այդ ուղղությամբ ջանքերը եւ ընդհանրապես ցեղասպանության ուրացումը բերելու է նրան, որ ուրանալու են մարդիկ, ովքեր փորձում են դա անել։ Իրենք են մոռացվելու մեր ժողովրդի կողմից։ Նախագահ Նիկոլ Փաշինյանը դատապարտել է Հանրապետության հրապարակում Ադրբեջանի եւ Թուրքիայի դրոշներն այրելը եւ դա սադրիչ քայլ է համարում։ Եվ Ինչպես է Խոզնավարում գնահատում այդ կրակոցները արձագանքը դուք։ Ես ձեզ հիշեցնեմ 15 թվականին, երբ Ռուսաստանի դեսպանատան մոտ Ռուսաստանի դրոշն էին փորձում վառել, հետո ոտնատակ էին տվել հենց այն մարդիկ, ովքեր այսօր զբաղեցնում են երկրում բարձրագույն պաշտոններ՝ արտգործնախարար, վարչապետի օգնականներ, մամուլի նախկին քարտուղարներ եւ այլն, եւ այլն։ Եթե ընդհանրապես դա անթույլատրելի քայլ է, ապա հարց է առաջանում կրկնակի ստանդարտները Ռուսաստանի նկատմամբ եւ Թուրքիայի նկատմամբ կիրառել են, թե ոչ։ Ուղղակի ամոթ է այդ թեմայի շուրջ ընդհանրապես իրենք գոնե իրավունք չունեն խոսալու։ Կրկնակի ստանդարտների մասին։ Խոզնավարում կրակոցները Նիկոլ Փաշինյանը կապել էր հենց դրոշների այրման հետ։ Այ այդ կրակոցները թշնամու են։ Մեկ ամիսա պատրաստվում են, հա, այդ որ դրոշերը պիտի այրվեն եւ մեկ ամիս նախապատրաստական կրակոցներ էին, հա, իրականացնում այդ, լավ, աբսուրդների դաշտ չմտնենք էլի։ Պարոն նախագահ, երկակի ստանդարտների մասին խոսեցիք, երկակի ընկալումներ կա նոյեմբերի 9-ի փաստաթղթի շուրջ։ Ինչ տեսակետ ունեք այս փաստաթղթի առնչությամբ, ինչ պիտի արվի դրա հետ։ Մի քիչ շատ խորացանք, ես ձեզ խոստանում եմ, եւս մեկ մեծ մամուլի ասուլիս կանեմ կամ կհանդիպեմ լրագրողների հետ եւ բոլոր այդ հարցերի պատասխանները կտամ։ Դա արդեն մտնում ենք ավելի շատ սենց մի քիչ ներքաղաքականի մեջ, այո, ճիշտ է, կասեմ փոխկապակցված են, բայց չեմ կարծում, որ սա այն տեղն է, որտեղ ուղղակի ոտի վրա պետք է փորձել բոլոր հարցերը շոշափել, ուղղակի ճիշտ է։ Շնորհակալություն։